garden Tırıçki ama Այս կրկին համար պարզ երկնքից ինձ եմ բաժանում այս երկային շղթաները մեղք ու ատուցում Ձերքի Հնարավորը որ կամոն տակ գլխով որոշել է մուրհանի ու ձեռքի տակ գառնիկն անգել։ Այդի ավելի վերն է վայրան տա գարիկ ջան։ Երբ որ կամոյի ֆազերը խփում են, նա էլ չի մտածում թե ինչ անում։ Լավ գարիկ, դու զբաղվի այդ գործով։ Գտեք այդ գագոյին ու ոնց պետք է եթե խոսացեք։ Եթե մի բան գիտի իրանից իմացեք։ Ժամանակն արդեն գնալու։ Գիկո, դու ինչ գործ ունես, ես քեզ ազատել էի բոլոր գործերից։ Խոսքը տեղ հասել է, ո՞վ ջան։ Բայց ամեն ժամ տարբեր կանոններով ականջս լուրեր են հասնում, որ Միրոն ինչ-որ մի բան ուզում է կազմակերպի մեր դեմ։ Ես պետք է ամպեմ անձերը տրնեմ։ Լավ, Տիկ ջան, որոշողը դու ես, գնացին։ Կարելի անհայտ։ Արմեն, ես խմած ես։ Հա, բայց այսքան լուրջ երբեք չեմ եղել։ Կարամ ներս գամ, մենք պետք է խոսանք։ Արի։ Թե կխմես, գնանք խոհանոց։ Անհայտ, ամեն ինչ շատ ավելի վատ է, քան ես պատկերացնում էի։ Մինչև դու կասես, թե ինչի համար ես եկել Արմեն, ես ուզում եմ քեզ մի հարց տալ։ Ասա, Անահիտ, լսում եմ։ Խոսքս 20,000 դոլարի մասին է, որ մեր բանկի հաշվից դուրս ես հանել առանց մեզ տեղյակ պահելու։ Հա, հանել եմ, հետո։ Հետո էն, որ ես շատ կուզեի իմանալ, ինչ նպատակով ես գումար դուրս հանել։ Անհայտ, հիմա 20,000 դոլարն է քեզ հանգստացնում։ Հա, ես ուզում եմ հասկանալ, կարող եմ քեզ վստահել, թե չէ։ Հարցը գումարը չի։ Հաստորեն քո մեջ կասկածներ կան, որ ինձ պետք չի վստահել։ Ու դա այսքան տարիներից հետո։ Արմեն, դու իմ հարցին պատասխանիր, ես ինքս կորոշեմ։ Վստահեմ, թե ոչ։ Այդ գումարն ինձ պետք էր Մոսկվային որոշ մարդկանց կաշառք տալու համար, որ մեր գործը ստացվի։ Կարծեմ մենք օրինական բիզնեսով ենք զբաղվում, Արմեն։ Ու ես չեմ հասկանում, դու ում և ինչի համար ես կաշառք տալիս։ Կաշառք տվել եմ,
մեր հետ աշխատող շատ հայտնի ընկերություններից մեկի մոսկովյան ներկայացուցչին, որ մեր ֆիրմայի անունը գրանցի Արտոնյալ ընկերությունների ցանկում։ Իսկ Արտոնյալ ընկերությունների ցանկում լինել նշանակում է, որ մեր սարքավորումները մենք ստանում ենք զգալի զեղչերով։ Հիմա քեզ իմ պատասխանը բավարարեց, Անահիտ։ Հիմա դու ինձ վստահում ես։ Իսկ ինչի այդ մասին մեզ տեղյակ չես պահել, Արմեն։ Ոնց որ չգիտես, Դավիթ։ Ինքը կաշարկ տալ չէր սիրում ու այդ կեղտոտ գործելն էր ես էի անում։ Չնայած չեմ կարծում, որ ինքը տեղյակ չէր։ Պարզապես ես վերջերս էլ չէր էլ հարցնում։ Կներես, Արմեն։ Ներողություն ի խնդրի, Անահիտ։ Ես պետք է քեզանից ներողություն խնդրեմ, որ իմ պատճառով վտանգավոր վիճակի մեջ եմ քեզ գցել։ Միրոն, վիճակը այդքան վատ է։ Միրոն, մի շաբաթ ժամանակ է տվել, որ ձեր ընտանիքի ակցիաները կամավոր հանձնեմ իրան։ Իսկ եթե մի շաբաթից չհանձնենք, Արմեն։ Ես նույնիսկ վախենում եմ այդ մասին մտածել, Անահիտ։ Չեմ հասկանում։ Ելք չկա ընդհանրապես։ Որ ելքը կա, ուղղակի մենք չգիտենք։ Արմեն, իսկ եթե Դավիթը ողջ լիներ, ինքը ինչ կաներ։ Դավիթը չէր անձնում, Անահիտ։ Ինքը միջև վերջ կպայքարեր, բայց իր ստեղծածը չէր դա այդ բորենիներին։ Սա առաջին դեպքը չի, որ եկել են մեր ֆիրման մեզանից խլել։ Բայց Դավիթը միշտ մի ելք գտել է։ Ուրեմն մենք էլ պարտավոր ենք ելք գտնել։ Արմեն, ես ինձ չեմ ների, եթե իմ ամուսնուից քան չարչարանքների գնով ստեղծվածը ես տամ ուրիշներին։ Այս ամենը Վահեին քեզ ա պատկանում, Արմեն, ու ոչ ոք իրավունք չունի մեզնից խլելու։ Բա Զավեն, ինչ արա դու գնա, Ալեքս, հաջորդ անգամ ձերքերիդ ազատություն չտաս, խորհուրդ չեմ տալիս, Վարդան։ Գլխիս լոլու մի կարտա, ուր է Ատոմը։ Գաղափար չունեմ։ Սուտ ես ասում, Զավեն, ասա ինձ Ատոմի տեղը, ես այդ տղու համար ատվիճայ եմ, ուր է։ Բայց դու ինչի՞ս ենթադրեցիր, որ ես տեղյակ եմ, թե որտեղ է հիմա Ատոմը։ Որովհետև ինքը երեկ եկել էր քեզ սպանելու, հիմա իմացար։ Ուրեմն դու տեղյակ ես եղել այդ ամինի մասին։ Հա, տեղյակ եմ եղել, Զավեն, ես պրոստը չկարացա այդ տղում պահեմ, Ատոմը ինձ չլսեց։ Ատոմը մեծ սխալ է գործում։ Զավեն, Ատոմին տուր ինձ, ու ես քեզ խոստանում եմ, դու նրա մասին այլևս չես լսի։ Արդեն ուշ։ Զավեն, չասես, որ դու Ատոմին սպանել ես, չասես, որ դու քո շներին հրամայել ես սպանել այդ տղուն։ Իսկ դու ո՞նց կվարվեիր այն մարդկանց հետ, որոնք եկել էին քեզ սպանել։ Չէ, Զավեն, դու Ատոմին չես սպանել, դու այնքան խելոք ես, որ դու Ատոմին չէիր սպանի, որ հետո կարանաս իմ հետ առև տուրանես ու ինձնից ուզես են, ինչ որ քեզ պետք ա։ Իսկ դու ի՞նչ կարող ես ինձ տալ։ Իսկ քեզ ի՞նչ ա պետք, Զավեն։ Չէ, կանչի ներս գան։ Ո՞նց ասես։ Կարող։ Հա։ Ներքևում ախրանային ասա, թող հովոյն ու տղեքին շմոն անեն, զենքերը ձեռքներից վերցնեն, հետո ներս թողեն։ Միրո ջան, այդ չի կարելի անել, մեզ ճիշտ չեն հասկանա։ Դու ինձ պ...
Մերը պտի ստեղելն էր, բայց հելը դեռ չկա։ Մերը պունկտուալ տղա է, ես իրանի չի, միատ զանգի իմացի է ինչ ապատա է գարիք։ Զանգը գնում է, բայց վեկալող չկա ովը։ Սա ամեն ինչի իմ դուրը չի գալի, ովը զանգում եմ տղերքին գանը սոբեկը ցեպի տանը։ Մենք ոչ մի տեղ չենք զանգում։ Կգնանք հիմա ներս, զանգես մերի տղերքից մեկին, մի խաբար իմանանք։ Գնացեք։ Ինչ է եղել։ Միրոն հրամայել է զենքերով մարդներ շտողնել։ Եթե զենք ունեք, հանձնեք նոր կմտնեք։ Խնդրում եմ հանձնեք զենքերը։ Մենք ձեզ ոչ մի բան չունենք հանձնելու, արա։ Այդ դեպքում մենք ինքներս ստիպված կլինենք ձեզ ստուգելու։ Միրո մեզ մրջեպե։ Ես ուղակի հորից է տեղեկացել եմ, որ ատոմը չուր խնդիրն է, բայց նա չմանրամասնեց։